Հարգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք մեր աշխատանքը Սպիտակում, այստեղ ինչպես արդեն տեղեկացրել ենք քաղաքապետին ընտրում, քաղաքապետի ընտրություններին եւ քիչ առաջ հեռախոսազրույց ունեցանք 29-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագաբարուն Մակասյանի հետ, նրա տեղեկացմամբ հայտնի են ժամը 14-ի դրությամբ ընտրողների թիվը 4874 մարդ արդեն կատարել է իր քաղաքացիական պարտքը, մենք այս պահին գտնվում ենք 29.9 ընտրատեղամաս և հիմա պետք է խոսք սուղեմ արդեն ընտրատեղամասի ղեկավարին, որպեսզի հասկանանք ինչ է կատարվել այստեղ վաղ առավոտից։ Վաղ առավոտից հանձնաժողովը ներկա եղել ժամանակին, նիստը կայացել է, բոլոր աշխատանքները կատարվել են բարձր մակարդակով, ժամը 8-ին դռները բացվել է և բնակիչների, ընտրողների հոսքը ապահովել ենք։ Կարգ ու կանոնով ոչ մի խոչընդոտ չի եղել։ Ընտրությունները կատարել են իրանց խղճով, մարդիկ եկել են ժպիտով, նախորոք իրանց ընտրությունը կատարած, ընտրել են գաղտնի կարգով ու դուրս են եկել։ Շատ բարի, հետաքրքիր է, վստահված անձինք, իհարկե ես իմ հարևանությամբ էլ տեսնում եմ, բայց գրանցված վստահված անձինք դիտորդներ քանիսն են, ինչ առաքելություն են այստեղ իրականացնում։ Վստահված անձինք երկու թեկնածուների ներկայացուցիչներն են, ունենք դիտորդ, ես հիմա ասեմ, Transparency International հակակոռուպցիոն կենտրոնից և ունենք ասպարես կայքից, որոնք մասնակցել են, հենց առավոտը ժամը 8-ից ներկա են, ինչև հիմա, լիազորված վստահված անձիկ նրանք փոխարինում են, գրանցում են գրանցամայծանին, և ընտրությունը ոնց անցակենում ինչպես կարգնում։ Շատ բարի, շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, հիմա պետք է զրուցեմ նաև վստահված անձանց հետ և այսպես ներկայացեք, խնդրում եմ, երիտասարդից սկսենք, շատ բարի, ինչպես կասեք, ում վստահված անձն եք և արդյոք խնդիրներ եղել են թե ոչ, ներկայացեք։ Արսեն Գյուլազյան, Գագիկ Սահակյանի վստահված անձն եմ, ոչ մի թերություն չի նկատվել, թե հանձնաժողովի, թե ընտրողների, թե վստահված անձանց, թե դիտորդների, ոչ մեկի կողմից, ոչ մի հատերություն չի արձանագրվել, ոչ մի թերություն տեղի չի ունեցել, ամեն ինչ ընթանում է շատ նորմալ, բնակչությունը գալիս է ժպիտով, հետ է գնում ժպիտով, մեզանից գոհ, շնորհակալ, կարելի է համարել ընտրությունը ճիշտ և օրիգինալ ընտրություն եմ համարում ես մեր տեղամասում, մյուս տեղեր չեմ կարող ասել, մեր տեղամասում կատարվում է ամեն ինչ օրիգինալ ձևով։ Շատ բարի, շնորհակալություն։ Շնորհակալություն և դուք խնդրում եմ ներկայացեք և ասեք ինչ իրավիճակ է։ Վանեկ Ասատրյանի վստահված անձը, Վանեկ Միրզյան, ինչ ասեմ, հարցրեք պատասխան։ Խնդիրներ նկատել եք, որ… Առավոտյան 7-ից ներկայում եղել ընտրությանը, բոլոր ընդհանում է կանոնակարգով ճիշտ ժամանակին, կարող եմ ասել Հայաստանի համար իդեալական ընտրություն բոլոր առումներով։ Շատ բարի, շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ Սպիտակում քաղաքապետ են ընտրում և հիշեցնեմ նաև, որ երկու թեկնածու են պայքարում, երկուսն էլ Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամներ են, բայց ինքնը առաջադրվել են և հատկանշականը հենց ինքնը առաջադրում, այն հարցին երկու թեկնածուներին էլ ուղղել ենք նույն հարցը, թե ինչու հենց Հանրապետական կուսակցությունը չի առաջադրել, երկուսն էլ պատասխանում են, որ նրանք Հանրապետական կուսակցությունը հնարավորություն է տվել թեկնածուներին, որպեսզի այսպես արդար թափանցիկ ընտրություններ անցկացնեն, իհարկե որքանով այդպես մենք հետևում ենք և փորձում ենք պարզել։ Ես հիշեցնեմ նաև, որ հրապարակվել է արդեն ժամը 14-ի դրությամբ իրենց քաղաքացիական պարտքը կատարած քաղաքացիների թիվը 4874։ Մենք այստեղ պատրաստում ենք զրույց ունենալ նաև դիտորդների հետ, բայց մինչ այդ առաջարկում դիտել տեսանյութ, որը պատմում է հենց Սպիտակի մի ընտանիքի մասին, որտեղ լույս աշխարհ է եկել 10-րդ երեխան։ Հիմա Վաչե Մատնյանը կխոսի այդ մասին, որից հետո այն միջապես կվերադառնանք այս ընտրատեղամաս։ Մեծ սանը Տաթևիկա, Արևիկ, Սիրուն, Մայրաննա, Ալիսիա, աղջիկեր անստեմ ասեմ, տղերանցը Սլավիկ, Սոսո, Մացո, Նարեկ, մեկ է Նարե, զույգի թայ աղջիկը։
Լիլիթ Նիկողոսյանն է, որ էր առաջ լույս աշխարհը բերել իր 18-րդ երեխային։ Վերջինիս անվանակոչել են Ալիսա։ Մայրիկը նշում է, որ երեխաների անուններն ընտրել են պատահական սկզբունքով։ Ընտանիքի 18-րդ երեխան ծնվել է ապրիլի 5-ին։ Երեխաների ծավակը Տաթևիկը արդեն հասցրել է ամուսնանալ և կազմել իր ընտանիքը, իսկ մյուս ծավակներն ուրախ են, որ իրենց ընտանիքը համալրվեց եւս մեկ երեխայով։ Մեծը 16 տարեկան ամուսնացել է։ Ին ութն էլ տանն են, ես 9-րդն էլ, այդա 10-րդ էլ ունեցել եմ։ Լավ են, երեխեք են, դպրոց են, այդ հմսախ դպրոցական են, իրեք են տանը։ Լիլիթի ամուսին արտասահմանում էր, երբ իմացավ դստեր ծննդյան մասին լուրը։ Վերջինը շուտափույթ վերադարձավ հայրենիք։ Ինքը ստեղ չէր, նորայք է, երկու օր է իրականն էլ, ինքն է շատ լավ անթուն է, ուրախա, որ 10 հատ երեխա ունի, ինքն էլ է ուրախ ու երջանիկ։ Մայրության և գեղեցկության տոների, ինչպես նաև մայրանալու կապակցությամբ արդեն մի քանի օր է Լիլիթ Նիկողոսյանին ուղված շնորհավորանքները չեն դադարում։ Հաշեմ Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Սպիտակ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք հեռարձակումը 29 կոտորակին ընտրատեղամասից, որտեղ այս պահի դրությամբ իր քաղաքացիական պարտքն է կատարել 660 քաղաքացի, այստեղ քաղաքացիական պարտքը կատարելու իրավունք ունի 1438 քաղաքացի, եւ ինչպես խոստացել էինք, պետք է զրուցեմ դիտորդական առաքելությունը իրականացնող եւ նաեւ ԶԼՄ-ի ներկայացուցիչ, պիտի խնդրեմ նախ դուք ներկայանաք եւ ասեք, արդյոք նկատել եք որևէ խնդիր վաղ առավոտից։ Պասպորս կայքի ներկայացուցիչ։ Իրականում այնքան է պարտք չի անցել, չնայած ավելի վատ ընտրատեղամասերում եմ եղել ընդհանրապես։ Կային մի քանի հատ խախտումներ, օրինակ առավոտից մարդիկ կան, որ ուղղորդում են մարդկանց, որպեսզի գան ընտրեն։ Նույն հասցեում ավելի ճիշտ մեկ եկավ, ասա, որ իր տան վրա ինչ-որ մեկն էլ է գրանցված, դա չգիտեմ որքանով է ճիշտ, երևի թե դա հետագայում կճշտեն։ Մնացած է փոքր ինչ-որ խնդիրներ են, հա, ինչպես նաև երբ որ նախագահային տեղյակ ենք պահում խախտման մասին, չի գրանցում, չգիտեմ դա ինչի հետ է կախված, երևի ինքը ավելի մանրամասը կբացատրի։ Այդքանը։ Մասնավորապես ինչ խախտումների մասին է խոսքը։ Որ առավոտից մարդիկ կան, ուղղորդում են մարդկանց։ Գուցե ինչ-որ հանցագործություն չի, բայց ամեն դեպքում խախտում է։ Չի թույլատրում 50 մետր շարժվող ինչ-որ մարդիկ վստահված անձիկ լինել մեկից ավելի եւ այլ։Կանչում եմ դուք ներկայացեք եւ ասեք ինչ իրավիճակ է։ Ես Transparency հասարակական կազմակերպության կողմից եմ որպես դիտորդ։ Նույն խախտումները, նույն բացթողումները իմ մոտ ես եմ նկատել, որ կան մարդկանց կույտեր, որոնք հավաքված են ընտրատեղամասի մոտակայքում, որոնք 50 մետր շարժող չպետք է մարդկանց կույտ հավաքվի, ու երբ որ ընտրողը դուրս է գալիս, այնտեղ ինչ-որ նշումներ են անում թղթի վրա, դա արդեն իսկ հասկացելի է։ Դրա համար դիմել ենք տեղամասի հանձնաժողովի նախագահին, որպեսզի վերացնի։ Մնացածը մանրամունր բաներ ա եղել, այտենց վերացվել է, ինքը անցել ա, բայց հիմնական խնդիրը այդ ա եղել, որ պարզվի ովքեր են, որ դուրսը ինչ-որ ուղղորդում են։ Իսկ դուք չունեք միջոցներ պարզելու, այլ ձեզ հետաքրքիր չի, մոտենակ հարցնեք։ Իհարկե միջոցներ չունենք մենք դա, որովհետև մենք ցանկացած, երբ որ ինչ-որ բան խախտում նկատում ենք, մենք դիմում ենք հանձնաժողովի նախագահին, որ ինքը պետք է վերացնի, ունենք, մենք չպետք է գնանք ընկնենք, ասենք, այս խնդիրները։ Համենայն դեպս, եթե ինչ-որ մի խնդիր էլ նկատում ենք, մենք էլ ենք փորձում միջնորդենք, ինչ-որ ձև վերացնենք դա, բայց համենայն դեպս իրականում դա մեր խնդիրը չի, դա մենք պետք է ասենք, որ հանձնաժողովի նախագահան վերացնի, դա իր լիազորությունների մեջ է մտնում։ Իսկ գուցե ոստիկանության օգնության դիմեք, եթե ձեր նշած խնդիրները։ Դե ոստիկանությունը ինքն է այնտեղ կանգնած, ինքը լավ է նկատում, ինքը պետք է վերացնի, իրանց տեղյակել ապահված եղել, չգիտեմ։ Այնուամենայնիվ ձեր արձանագրություններում համոզվածում կլինեն ձեր արձանագրած խնդիրները։ Իհարկե։ Շատ բարի, շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, ես եւս մեկ անգամ տեղեկացնեմ, մենք աշխատում ենք 29 կոտորակին ընտրատեղամասում, որտեղ ինչպես արդեն տեղեկացրի 660 քաղաքացի կատարել է իր քաղաքացիական պարտքը։ Ֆորտնալ Օրմազային հեռուստաընկերության մոլորակ լրատվական ծառայությունը աշխատում է հատուկ ռեժիմով, մենք գտնվում ենք Սպիտակում եւ առաջիկայում կլինենք նաեւ այլ ընտրատեղամասերում, այնպես որ մնացեք մեզ հետ եւ հետեպեք լրատվության ընթացքին հենց մեր օգնությամբ։